Yes, Joe, yeni bir lan çeyim var. Lan bana çeyim. Bu ne kadar nücum tam ağrıntısında ki tamam var ilk olsana. Ben gene este bu resmi stansa bu yüzden menak da hata var. Şey kalınca. Lan bak gene asıl kamen mekim. Başbani asıl. İman gene garsen gorsi. Bor gorsi para var içinde. Et bu et kan gibi gene lan ağrıntısında ki mertele dükkü bana ağrıntı. Niste bari. Asit ce avran ca mare kirara argi ca jur. Ima mult să bolez, vă asit bolez, vă asit bolez. De ce ca avem asit ce? Of, of, duc, ireco, întreana pe ce cusă. Argeli, da, dar am neat bani să-mi iete. Tu ne stați să scala na vaimu, în televizor of tăinime, să-i șfur mi-a dat taza, zăr partumen, ez martu ahpura. Cara, mă dic, ce armez, dimon asel, e tu bani. La vet martu ahpura, zăr partumen, tu et martu care. Ima, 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 ինչ տարբերություն։ Եվ ուզում եմ ասեմ, սենց էլ է սնելի արա, որ մարդկանց ներվեցնեն, այն մարդը չի մանա իր իսկական մեղավորներին։ Տելևիզորով ասին, հիմա սաղել, հիմա սաղել, որ ես մարդկանց իմանան։ Պես չի մնա, իմանան։ Բաստատ ես շատ եմ ուզում, որ դուք իմանաք, ամենակարևորը։ Հենց այդքան ես հենց ավեսա, որ իմանաք, էլի։ Այդքան մի բան։ Ոչ թե տելևիզորներով ինչ ասեն, մարդկանց էլի դոգմա սարքեն, ես իմանան այդ մարդկանց ինքնաբերությունը։ Արգելի դատախազի մասին են խոսքը։ Դենան դե դիմանան, կամ էլ նա թող զգան էլ եթե ինչ ան։ Հիմա այս քննությունը որ տանում է ամինչը, դառնալը համար, որտեղ ամեն ինչ է իմանալ ու հասկանալ։ Դրա համար ձեզ մի քիչ ապելություն ապե։ Արգելի դատարան, ինչ իմանալով մարդիկ տելևիզորով ընդենց բաներ են գցում, վերջում են ներողություն են խնդրում, ասում են ուղղություն են փոխի։ Բա որ այդ մարդկանց ընտանիքին ինֆակ խփել։ Երիկ չի մի հատ էստեղ են ստե, հա, ձերբարտանքով մի հատ էլ հիմա ո՞վ է պատասխան տալու։ Ես հիմա ես ինչ ան։ Դրա միջոցները թե դատախազը։ Լավ, ամենահարմար մասերալում ենք եկել, է։ Տենց ասանը։ Թե չէ մնացածը պրոստ ինձ հետա կուզում եմ ես մարդը իմանալ էլի իր իսկական ճշտամիներին ոչ թե մեզ մարդը խմ գազան չէ տելևիզորով չէ լավ է էլի ցելեք մանը ձեզ դա է դա ոչ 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 լավ վերջ Paketi. Համանյանի ֆեոլիզմնիցան արդանագրության մեջ գրված է, ինչ պետք է համանիշի ավտոմեքենան, ինչ պետք է համանիշի ավտոմեքենան։ Ավտոմեքենան նաձև է տեսնում, այլ ուննած պետք է համանիշ է Երևան, թե ֆեոլիզմնիցան ոնց են դապարտում է ցոնեն։ Ուրեմն 1302 է լեքսիս ավտոմեքենան շարժը, նույնը վերաբերում է 2107-ի։ 1017-ին շարժվում է 2107-ը, տեղը հասնում 1058-ին, հա, 40 րոպե, 41 րոպե հետո, ես պատկերացնում եք, չէ՞ սա որ տեղա, մի րոպե չի տևել, մի րոպե տարբերությամբ կհասնել էլի մաքսիմում մի րոպե, վայրկյանների տարբերությամբ, 41 րոպե այդ ավտոմեքենան 2107-ն է հասնում, նույնն էլ վերաբերում է Lexus ավտոմեքենաներին, 1302-ս էստեղ ենք տեսնում, դատախազն ասում է, այստեղ է 43 րոպեվա տարբերություն, 42 րոպեվա տարբերություն կարելի, որ այդ ավտոմեքենաները հասնում են ենտեղ, ես մի րոպեմ պետք է հասնեին։